Պարոն Կիրակոսյան, իմ հարցերը ըստ էության մասնակի հնչեցին, բայց ես չեմ խոշի ևս մեկ անգամ գտամ ու ասեմ ինչու է այդպես։ Ստատուտի հետ կապված, այս ստատուտի հետ կապված կա որոշակի այսպես նաև հասարակական քաղաքական դաշտում Հայաստանի լայն քննարկումներ եւ պայմանական ասենք Ա կողմ եւ Բ կողմ, Ա կողմում որոշակի ջղաձգումներ, Բ կողմում որոշակի ոգևորություն։ Բայց երբ որ ըստ էության խորանում ես փաստաթղթի մեջ, հասկանում ես, որ այդ ոգևորության կարիք ոչ կա, ոչ էլ այդ ջղաձգման, որովհետեւ սա Հայաստանի Հանրապետության համար, այսպես միջազգային հարաբերություններում հարաբերվելու փաստաթուղթ է, ընդ որում հիմա մենք կոնկրետ հարց ունենք կոնկրետ երկրի հետ, իհարկե Աստված մի ասի, կարող է վաղը այլ դե, լրիվ այլ պետության հետ կամ այլ երկրի հետ նման հարց առաջանա։ Հիմա ես կուզեի այդ առումով, որպեսզի մենք ճիշտ սպասումներ ձևավորենք մեր քաղաքացիների մոտ, Հայաստանի քաղաքացիները հիմա մեզ դիտում են, իրենք հստակ 1-2 օրինակով, մի քիչ թեկուս պարզունակ օրինակով ներկայացնենք, թե ինչ սպասեն այս փաստաթղթից, որովհետև հասարակական քաղաքական դաշտում կգնում եմ, այնքան են խճճել, որ նաև հանրության մոտ որոշակի ինչ-որ այլ սպասումներ էլ կարծես կա։ Շնորհակալություն։ Դալիճում լրությունը շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար, իրականում հետևյալը կարող եմ ասել, սպասումներ ճիշտ ձևավորելու համար, դա նաև վերաբերվում է Տիկին Կարապետյանի հարցին, կասեմ նույն տրամաբանության շարունակությունը կարծում եմ, ընդհանուր միջազգային դատարանների կողմից կայացվող որոշումները եւ դրանց կատարման հետ կապված հարցերը միշտ ուզել եմ հանրությանը եւ բնականաբար հանրության կողմից ակնկալիքներ կամ միանգամից արդյունքներ ստանալու, այսինքն միանգամից Ադրբեջանը սկսի կատարել եւ փոփոխել իր ամբողջ բնույթը, բայց ցավոք սրտի դա իրականում չի կարող տեղի ունենալ, որովհետև միջազգային դատարանների տրամաբանությունը այլ է, քան ներպետական դատարանների, բայց այս դատական մարմինների տարբեր պրոցեսները ավելացնելու իրավական կարծեմ դրանով իսկ մենք երկարաժամկետ եւ նաեւ կանխարգելիչ տեսանկյունից լրացուցիչ երաշխիքներ ենք ստեղծում Հայաստանի Հանրապետության տարածքի համար, այդ նաեւ միջազգային քրեական դատարանի դեպքում։ Ի տարբերություն առաջին երկու դատարանների, այդ էլ ավելացնեմ, միջազգային քրեական դատարանի էֆեկտիվությունը նաեւ ազդեցությունը փոքր ավելի շատ կարող լինել, որտեղ սա վերաբերվում է ֆիզիկական անձանց քրեական պատասխանատվությանը։ Ի տարբերություն նախորդ երկու դատարանների, որոնք խոսում են պետության պատասխանատվության մասին, դա ավելի անձնավորված է։ Պարոն Կիրակոսյան, սա հետադարձության ուժ ունի, ինչ նկատի ունեմ։ Հիմա կան հանցագործություն, օրինակ կան հոլովակներ, որտեղ, չգիտեմ, ադրբեջանցի զինվորը այլանդակում է, ահա, հայ զինվորի, ենթադրենք, այնակ կոնկրետ այս դեպքով մենք կարող ենք դիմել դատարան, թե ոչ։ Այո, հետադարձ ուժ մենք տարիս ենք կանադրությանը, համաձայն նախագծի երկու մասով ենք մենք իրականում նախագիծը բերել, առաջինը վավերացումն է, վավերացման դեպքում, երբ որ մենք վավերացնենք և վավերացման մասին ծանոցենք արդեն գլխավոր քարտուղարի, միավորած ազգերի կազմակերպության, ծանոցման պահից հետո, 60 օր լրանոց հետո մենք կդառնանք լիիրավ անդամ երկիր։ Իսկ նաև մյուս կետով մենք նախատեսում ենք իրավազորության հետադարձ ճանաչում 2021 թվականի մայիսի 10-ից ի վեր։ Այսինքն այդ ժամանակահատվածից ի վեր կատարված հանցագործությունները ևս ընկնելու են դատարան իրավազորության ներքո։ Շատ հստակ խոսում ենք մեկ տարի առաջ սեպտեմբերի ընթացքում կատարված կոպտագույն պատերազմական հանցագործությունների մասին, ինչու՞ չէ նաև այսօր ինչ-որ կատարվում է կամ կատարվել է։ Ներնայ Ղարաբաղից մեր հայրենակիցների բռնի տեղահանումը ևս կարող են գնել դատարան իրավազորության ներքո, այնինչ որ այսօր կատարում, դա որը կարծում շատ կարևոր հանգամանք, և դատարանը նման նախադեպ ունի։